Okay, so that's your goal, is that by the end of the year, you want to get to know, at least have a relationship with them, at least have talked with them a couple of times. You want to get to know 50 new unbelievers. People are not following Christ. So now I want you to write down all of the ways that you could go about doing that. It doesn't matter if they're the good, best ideas or not good ideas, just write down some kind of ideas about how you could try to meet this many people. Կարևոր չէ դուք դա շատ լավ գաղափար եք համարում, լավ միտք եք համարում, թե ոչ, ուղղակի գրի արեք, ինչ մտքեր ունեք, ինչ ձևերով կարելի է ծանոթանալ 50 մարդու հետ։ I'm going to give you 3 minutes to write down all of the ideas you can, starting now. 3 րոպե, որ բոլոր մտքերը հնարավոր գրի առնեք։ Մտքեր։ Այլ մեթոդ ո՞նց է։ Ինչ մեթոդ է։ Այլ Միջոց, միտք, մտքեր։ այլ Connect with me. Such a nice thing. Сейчас надо быть, кажется, не работает, да. Сейчас Работает? Не работает, да? Ну, вообще работает, да, но они коннектились. Ага. Сейчас, но камера сейчас вот это. Вашим телефоном, получается, через Bluetooth, типа, да? Да, сейчас еще раз. Լավ, վաղ միտք ինչ միտք ունեք գրեք։ Մի հատ հարց ունեմ, նպատակը այնա, որ իրանք էլ բան ունենան, էլի։ Դրա չնայած լավ կանցնեմ անգլերեն մի անգամ, I have a question. The goal is just to know the 50 people or to come out to contact with them. Yes, not just to know who they are, but to have some kind of contact with them. You've had a discussion with them, you drank coffee with them, you started that process of getting to know them. Դեռ ոչ։ Տարբեր եկեղեցիներում Ես խոսում եմ։ Դու Խոսրովը որտեղ ես։ Բեթելը բանում, հա, Բանգլադեշ։ Դու ես մոդես։ Փորձան դավթից։ Դավիթ ուններ բանում։ Այդ եկեղեցին կա դնում։ Ամեն անգամ եկան դնում։ Պատանին համալուծության եկեղեցին։ Ստորեն բեթելը։ Դերս մաման է։ Գալիս է նա։ Հա։ Շուշանի բանի մասնիկի մամա։ 45 seconds to get. I've been in churches using alpha courses. Not as many. When we lived in Belarus, a lot of churches use the alpha courses. In Ukraine, they didn't have as good success with it. But part of it was they had trouble getting people in their churches that would really believe that developing a relationship with someone over those weeks
was real evangelism. They're like, it's not evangelism. This is. Yes, it's more than evangelism. Exactly. Alpha courses are more than evangelism. Exactly. And they work it, but it's not a fast method. Yes, It's something that takes I time. would like it to be faster than Yep. it So that was kind of the problem. But in Belarus, they used them a lot. They used them a lot. Okay. Tell me, what are you going to do to meet 50 new people, as in getting to know them, finding out about their interests, their life, their hobbies, etc.? What are you going to do? Հիմա ինձ ասեք, ինչեր կանեք, որպեսզի ծանոթանաք Հիսուն նոր մարդու հետ, իմանաք նրանց հետաքրքրությունները, հոբիները, իրենց կյանքին տեղյակ լինեք, մինչև այդքան ծանոթացած լինեք։ Give me some ideas. Մտքեր, ինչ կանեք։ Ես օրինակ For instance, կաղոթ եմ առաջինը։ first of all, I would pray. Okay. Okay. Հետո օրինակ մտածում եմ որտեղ որ ես աշխատում եմ, In the place where I work, այդտեղից սկսեմ։ I will start from my workplace. Okay. Հետո նախ ընկերանամ իրանց հետ, First, I will become friend. հետո ոնց որ ընկերանամ ծանոթանաս, նոր կմտնեմ Հիսուսի մասին, I will share with Jesus, հետո Աստվածաշունչ կգրեմ, and I will read my Bible as a ու book. կշարունակեմ իմ ընկերությունը իրար, այսինքն չեմ մնի վկայեմ բան ու կողամած գործերով I will share, give a gift, and bring them. I will continue my friendship. հետո ընթացքում արդեն գարանում եմ հասանում դեպի ցանկանաս կավազգան դասին դեպի Sometimes later, I can invite you to come to one of our churches. Okay. ոնց որ արտական ես անում։ For the beginning. Okay. Other ideas? Միջին մա դրա աշխատանքները ես ծանոթացեք, հա։ Ես ահա Իմ մոտ էլ առաջ տեղում աղոթքն է, First, prayer. I will pray. ավետարանչության պրակտիկայի ուսումնասիրություն, I will study some practices of evangelism. Okay. գործական կանանցի պատրաստություն, ավետարանչություն, I will prepare myself for Okay. our purpose. հետո գործնական ավետարանչություն, փողոց, ճամբարներ, ուսումնական մասնակցություններ, And then I will take practical steps like on the streets, camps, ուսումնական and մասնակցություններ, some schools, in some ես schools. դարձում որ կլինի համագործակցություն այլ ավետարանչական ծրագրերի հետ։ And I think that I can cooperate with other evangelical programs. Բայց հարցնի հետ։ But with practice. See, Alpha օրինակ միջանալական։ Հումոր եմ Ահա, it was a joke. They like jokes. They like jokes. Okay. Okay. What did you say? Բանը ոնց դուրս եկավ եղբայրների մեջից անհավատը ես էի։ It seems to me that I am the most unbelieving among our Okay. brothers. Okay. Առանց So you're not աղոթելու եմ praying? սկսում I'm գործողություններ։ starting without prayer, Okay. Start with that prayer. But you will eventually pray. but ի վերջո կարող ես Իրանց կրավիրան մեր եկեղեցի ինչ-որ սեղանի ֆուտբոլ խաղալու կամ պինգ-պոնգ I will invite to my church to play some table games, Okay. tennis and Okay. some kind of games. Ուրեմն դերի վրա փոքր կունենամ ավետարանը գրած եւ փորձեմ իրանց բաժանել ու դա կլինի ինչ-որ հետաքրքիր տեսքով։ I will make some notes on some papers and the gospel notes, interesting things, just to distribute. Եվ ոնց որ բան կանեմ, գործից տեղը պարտադիր կավետարանեմ հնարավորինս, որ մարդիկ այդ տեղից արդեն գործընկերներ են, էլի միանգամից կգան, եթե ուզենան։ And I will share Jesus in my workplace, and anyways we are working together, and if they wish they can come Եվ to church for our presentations. հնարավորինս ինչ-որ տրանսպորտային միջոց, որ ինձ տանում է եկեղեցի, կօգտագործեմ առիթ խոսակցություն բացելու համար ավետարանչության։ So, and I will use this public transportation when I take in public transportation to go to church. I will use that mean to meet with people and help them. We were talking at the break
And then you can use the Alpha Course material. Մենք իրար խոսում ենք ալֆա դասընթացները, որը մեկը օգտագործել է։ Միջազգային եկեղեցու բիզնեսը ծանոթացնել։ We already translated into Romanian and English. Ինձ ասնացանոթացրու իրար, դասընթացները 12 հատակած է, մարդկանց հրավիրում ես, բայց ինչ-որ կաֆեում կամ սեղանի շուրջ բոլոր դենոմինացիաները օգտագործում են։ Թուրքիայում առաքելական եկեղեցին օգտագործում է դա միջհարաբանական բան է։ Ու շաբաթվա մեջ ամեքիա ծանոթին հրավիրում է, մարդիկ գալիս է, մի քիչ թեթև հաց ես ուտում, բուտերբրոդ, հետո այդ վիդեոն ես ցույց տալիս։ Դու ոչ մի բան չես խոսում, չես սովորացնում։ Դու ուղղակի այդ վիդեոն ցույց ես տալիս, ու այդ մարդկանց հետո արդեն սուրճ ես խմում իրանց հետ, ու սկսում ես քննարկել։ Այդ վիդեոյի մեջ, ասենք, կա կյանք սրանից ավելի, ով է Հիսուսը, ինչ է եկեղեցին, Սուրբ Հոգի, բժշկություն, սենց 12 շատ լավ դասեր։ Ռուսերով կա, եթե ուզում եք մտեք ինտերնետում նայեք, այստեղ կոչվում է ալֆա կուրսեր, միջազգային եկեղեցին անում է Բահրամյան 18-ի։ Այնքան մարդ է ապաշխարում։ 2 օր հետո այդ 12 դասերից մեկը 2 օր տանում են քաղաքից դուրս, այդ Սուրբ Հոգու դասի ժամանակ, ու վերջում մի խոսքով այդ ընթացքում այդ խումբը դառնում են ընկերներ, բայց դու ոչ մի բան չես սովորացնում իրաց։ Ամենադժվարը դա է։ Անհավատ մարդիկ են, դու հարցը տալիս ես, ինչ կարծիք ես Հիսուսը ով է։ Ու այդ վիդեոների մեջ, որ դու նայում ես, փողոցում պատահական հարցնում է, մարդը ասում է, դե Հիսուսը սովորական հավեսով տղա է։ Ու հետո դու իրանց ասում ես, բա դու ինչ կար, դե իրանք անհավատ մարդիկ են, ովքեր եկել են, ու եթե սխալ բաներ են խոսում, դու շատ չես վարդապետում, ուղղակի միջավայր է ստեղծում, որ մարդիկ ընկերանան ու խոսեն։ Հետո 12 շաբաթ հետո լավ մարդիկ ապաշխարում են։ Ու հենց իրանք խումբ են դառնում, էլի, չեն ուզում իրարից վա, շատ լավն է, հայերեն թարգմանված կա հիմա։ Եթե հանկարծ կուզենաք, այդ Էլանա Հայաստանում քեզ պետք ընդամենը ընդունել հյուրերին, ոչ քարոզ ես գրում, դաժե հարցեր է կա, դու իրաց ինչ հարցեր։ Basically, when Alpha Course uses 2 of these 3 approaches. Այս 3 մոտեցումներից երկուսը օգտագործում Personal and group. անհատական եւ խմբային։ Because you're personally getting to know people, Այդ մարդիկ որ գալիս but են, you also have a group setting. մի կողմից անձամբ սկսում ես ճանաչել, մյուս կողմից խումբ When we start խմբային։ thinking about these methods, Երբ որ մեթոդների մասին some people մտածում են, jump to mass events, like որոշ մարդիկ concerts, անմիջապես worship անցնում են services. մասսայական միջոցառումներին, ասենք համերգներ, երկրպագության ծառայություն, Because we want to sow the seeds of the gospel wide. որովհետև ուզում ենք ավետարանի սերմերը ընդարձակ տարածքում ցանել։ Jesus did this too. He preached to the crowds. Հիսուսն էլ արեց, նա բազմություններին So we can't say this is a bad method. Մենք It's չենք just a կարող ասել method դա that has some strengths and some weaknesses. վատ մեթոդ է, բայց այս մեթոդը թե դրական կողմեր ունի, թե բացասական։ A large event like a concert may give us the opportunity to get to know personally more people in one day than we would in 1 year. Like a big mass event might help us meet more people personally than we would in a year, but we do it in a day. Ես որ մենք այդպես մասսայական միջոցառում ենք անում, այդ ժամանակ դա մեզ հնարավորություն անձամբ ծանոթանալու ավելի շատ մարդկանց հետ, քան հնարավոր է առանց այդ մասսայական։ But if mass events not have a personal component, they're very weak. Բայց քանի որ այդ զանգվածային միջոցառումները իրենց մեջ անձնական շփման տարր չունեն, դա է։ If you do a concert and everybody sings and everybody's focused on what's happening on the stage, you won't have many long-term results. Համերգ ես անում, մարդիկ նստած են, նայում են, բեմում ովքեր են կանգնած, ոնց են երգում, բայց մնայուն արդյունքները շատ չեն լինում։ But if you have the people on the stage and then you have others who are, their job is to go through the crowd and personally talk with people, it will be stronger. Եթե համերգ ունենաս, ու նաև խմբեր ունենաս, որ խմբերը մտնեն մարդկանց մեջ, անձնապես ծանոթանան իրենց հետ, ավելի ազդեցիկ կլինի։ The good part, you can use just a few people on the stage and a lot of people walking among the crowd and meeting people. Այստեղ լավ միտքը նա կլինի, որ այդ ասենք համերգ ես անում, բեմի վրա ավելի քիչ մարդ ունենաս, բայց ավելի շատ մարդ ունենաս, որ մտնեն ժողովրդի մեջ, իրենց հետ կապեր ստեղծեն ծանոթանան։ The personal approach is very good because we can control that. It's something we do. Այս անձնական մոտեցումը շատ լավ է այն իմաստով, որ մենք բավականին վերահսկողություն ունենք։
This Մենք can եք be- դա որոշում ինչպես շարունակել։ This can be a connection with a mass event, or it can be just what we do every day on the metro or on the public transportation or at work or wherever we are. Եվ սա կարող է տարբեր տեղեր, թե այդ զանգվածային միջոցառման թե առօրյա գործողություններում, ասենք տրանսպորտում, ամեն տեղ, աշխատավայրում եւ այլ վայրերում։ This type is the most forgotten type of evangelism today. Այսօր ամենամոռացված ավետարանչության ձևը այդ խմբայինն է։ One thing I can tell you about Ukrainians, and I think it's probably true of Armenians, Մի բան, որ կարող եմ ասել ուկրաինացիների մասին եւ մտածում եմ, որ սա ճիշտ է նաեւ հայերի առումով, people like to be in groups. մարդիկ սովորաբար սիրում են խմբերով Is that true? լինել։ Ճիշտ է դա այստեղ։ People who use drugs in Ukraine, they use drugs in groups. Օրինակ, Ուկրաինայում թմրամորները սիրում են իրենց խմբերով հավաքել, խմբով իրարանում։ People that get drunk, they like to get drunk in groups because it's more fun. Հարբեցողները սիրում են խմբով հարբել, որտեղ խմբով ավելի հավես է People լինում։ that do skateboarding like to do it in groups. Օրինակ, այդ սկեյթբորդինգ անոթները սիրում են խմբով անել։ And social networks are really artificial groups by nature. Եվ սոցիալական ցանցերի խմբերը իրենց բնույթով մի տեսակ ավելի արհեստական And one thing I բնույթ։ realized, Մի բան, որ ես եմ նկատել, when we share the gospel with somebody, that's like our ideology. երբ որ մեկի հետ ավետարան ենք կիսվում, դա կարծես մեր գաղափարախոսությունը լինի, And they will not believe that our ideology is better than theirs at first. եւ սկզբում մարդիկ չեն մտածի ու չեն հավատա, որ իրենց գաղափարախոսությունը ավելի վատն է, քան մերը։ And they won't use the word ideology, it's their impressions of life. Իհարկե այդտեղ գաղափարություն բառ իրենք չեն օգտագործի, բայց իրենց կյանքի իրենց ունեցած տպավորություններն են դրան Subconsciously, they are thinking this: եւ ենթագիտակցաբար մարդը մտածում է I will not believe your ideology until you show me that it creates a group better than my group I have right now. այդ մարդը ենթագիտակցաբար մտածում է ես քո գաղափարախոսությանը չեմ հավատա ինչեւ չտեսնեմ որ քո գաղափարախոսությունը ստեղծում է այնպիսի խումբ որը ավելի լավն է քան այսօրվա իմ ունեցած խումբը կրուգը այսպես ասած For many people, Christians have to become attractive before the gospel will become attractive. Շատ մարդկանց համար քրիստոնյաների խումբը հենց այդ խմբային պահը պետքա առաջին հերթին գրավիչ դառնա մարդկանց համար, մինչև ավետարանը գրավիչ կդառնա իրենց համար։ In Kyiv, there was a grandmother who lived with her daughter. Կիևում մի տատիկ կար, որ իր աղջկա հետ էր ապրում, And the grandmother started coming to church. տատիկը սկսեց գալ եկեղեցի, She hadn't become a believer. դեռ հավատացյալ չէր դարձել, And her daughter said, I don't want to hear anything you have to say. I'm not going to believe you. You're sick on me. oh sorry, grandma became a believer. Grandmother did not, but she was still coming to church. And the daughter said, no, I will never. Տատիկը դեռ հավատացյալ ինքն էլ չէր, բայց գալիս էր եկեղեցի ու աղջկա հետ կիսում, աղջիկը ասում էր, ես երբեք չեմ գա, չեմ հավատա դրանք աղանդավորականներ են։ But the strange thing was, the grandmother stopped coming to church. Բայց տարօրինակն այն է, որ տատիկը դադարեց եկեղեցի գալուց, And her daughter called the pastor ու աղջիկը զանգում է հովին and said, please come and get my mother this Sunday. ու խնդրեց, ասեց, խնդրում եմ Կիրակի օրը եկեք տատիկիս տարեք եկեղեցի։ And the pastor said, but I thought you didn't believe. Հովիվն ասում է, բայց ես կարծում եմ դու Ձեր ձենը չի She said, I լսում։ don't. Բարին, աղջիկն ասում է չեմ հավատում։ But it's much easier to live with my mother when she comes to church and is with you. Բայց ինձ համար կյանքը ավելի հեշտ է լինում եւ տատիկիս հետ մայրիկիս հետ ապրելը ավելի հեշտ է եւ որ ինքը գալիս է եկեղեցի Կիրակի ձեզ հետ է լինում։ That's the witness of a group. Սա այդ խմբի վկայությունն է, They խմբային need to see վկայությունը։ that our gospel creates a better collective, a better group than their current views of life. Եվ իրենք պետք է տեսնեն, որ մեր ավետարանը ավելի լավ խումբ է ստեղծում, քան թե իրենց կյանքում իրենց ունեցածն է։ But sometimes we're like, you are standing in a refrigerator. Hallelujah. Ենթադրենք դու կանգնած ես սառնարանի մեջ, այսպես պատկերացնի։ They are standing in a marazilik.
in a deep freeze. Իրենք ավելի սառցարանի մեջ են, ավելի խորը It's a սառեցման։ lot colder there. Այս իրենց մոտ շատ ավելի սառն է։ But they're saying to you, come over to where we are, it will be better for you. Բայց իրենք ասում են եկեք, որ մեզ հետ լինեք, ձեզ համար շատ ավելի լավ կլինի։ And you are thinking, are you crazy? Իսկ դուք մտածում եք, կշվել եք։ It's colder there than here. Այդտեղ ավելի սառն է, քան մեզ մոտ։ It's worse in your church than it is here at the bar. Ձեզ մոտ ձեր եկեղեցում ավելի վատ է, քան մեր մոտ, մեր բարում։ People have to see that there's more love and more acceptance in the church before the church will be able to effectively preach the gospel. Մարդիկ պետք է տեսնեն, որ եկեղեցում ավելի շատ սեր եւ ընդունելություն կա, որ իրենք կարողանան գան, քան թե որ աշխարհում։ So we're looking at evangelistic methods. You need to include the personal and the group and the mass market. Եվ որ նայում ես ավետարանչության մեթոդներին, պետք է այնպես անենք, որ թե անձնական, թե խմբային, թե զանգվածային մեթոդները ներառված լինեն դրա մեջ։ The Alpha course and camps have the following in common. Ալֆա կուրսերը եւ ճամբարային կուրսերը հետեւյալ արդյունքներին են հասնում։ There's always two factors that impact how quickly people open up to the gospel. Երկու գործոն կան, որոնք ազդում են այն բանի վրա, թե մարդիկ ինչ արագությամբ կբացվեն ավետարանի համար։ There's time Ժամանակ and there's personal contact. եւ անձնական կապեր։ And what happens is Ինչ է if պատահում։ you have a lot of contact Եթե շատ շփում կապ ես ունենում, in a short period of time, շատ կարճ it ժամանակահատվածում, has the same impact as նույն a little ազդեցությունը, contact in a lot of time. ինչ որ երկար ժամանակի մեջ քիչ կապեր Do you understand so far? ունենալու։ Okay. Հասկանալի։ What happens is during an Alpha course, Ասենք ալֆայի ժամանակ, ալֆա you're together for a shorter period of time, իրար հետ եք լինում կարճ but you have ժամանակահատվածում, a lot of contact. բայց շփումը շատ է լինում։ And here we have very little contact, Իսկ այս դեպքում կապը and ավելի so it's going քիչ to է, take more time. դրա համար ավելի շատ ժամանակ է Why is պահանջում։ a camp effective? Ճամբարները You have a lot of contact ինչով է in a short period of time. effective, It's effective, more effective because ավելի արդյունավետ է ճամբարները, որովհետև ավելի կարճ ժամանակահատվածում ավելի խորը շփումներ ես ունենում շատ։ Այսինքն ինչքան փոքր փոքր այդքան էֆեկտիվ է։ Դա էֆեկտիվ պրոստը հարցը մեկից արի չէ։ personal, So the number positive personal contact. This is the intensity. This up, is 10 is very intensive. This is the amount of հարցը time. գծել էլի որ So, մեկից վերը little բացի Контракт հասկանալի։ маленький, значит там эффективнее. Да, эффективный интенсивный контакт в Հասը течение короткого ավելի срока. լրիվ կոորդինատներ հարցը օգտագործել։ Our problem is we have Բայց խնդիրը որն է։ this kind of contact and we want it to see Ամենածրակը results 10-ն է։ in Տեսեք 3 weeks. այդ երեքը ավելի քիչ շփում ենք ունենում ու այս կարճ 3 շաբաթում ուզում ենք արդյունք So to տեսնել։ be realistic, either you have to increase the intensity of your contact and frequency of your contact, Ռեալիստ լինենք կամ պիտի շփումները ավելի ակտիվացնես, աշխուժացնես, ավելի խորը լինեն շփումները։ or we have to be willing to wait a long time to see people come to faith. Կամ էլ պիտի համաձայնես, հոժար լինես, որ երկար ժամանակ սպասես, մինչև որ մարդիկ Now, if this contact is negative, բայց եթե այդ շփումները it'll have the opposite effect. բացասական լինեն, This is հակառակ positive արդյունք contact. կլինի։ Այստեղ երբ որ ասում ենք շփումներ, նկատի ունենք դրական շփումները։ So when we do like an alpha course where you meet together once a week for a period of time, a couple months, 2 hours, 2 hours or so, Ալֆա դասընթաց է սարնում, ասենք մի 10 շաբաթ, մի քանի ամիս ոնց որ մարդիկ իրար հետ շաբաթը մի անգամ հանդիպում են 2 ժամով։ in a smaller group, so you're having more intensive contact. Փոքր խմբով ու լավ ավելի մտերմիկ շփումներ են լինում։ And if they're coming to a worship service, if a person comes to a worship service for 3 months, it's over here, 12 weeks. Կամ էլ ասենք մարդը ընդամենը գալիս է պաշտամունքների մի 12 շաբաթ, But they can sit there and nobody talks to them. բայց գալիս է, այդտեղ նստում, իրար հետ խոսող չկա։ And they hear the gospel from the pulpit, Ամբիոնից լսում է ավետարանը, but nobody really talks to them.
Բայց հենց իրենց հետ անձամբ ոչ ոք չի գալիս։ So the impact is going to be much lower. Եվ ազդեցությունն շատ ավելի Now, if they ցածր։ come to church for 12 weeks, Եթե 12 շաբաթ գալիս and են there are people եկեղեցի, that talk to them every time and ask them about their life, եւ մարդիկ են լինում ամեն անգամ որ խոսում են, իրենց կյանքից հարցնում են, we increase the probability that they're in their community. մենք մեծացնում ենք այն բանի հավանականությունը, որ իրենք կնվիրվեն։ But time and intensity of contact always impact the evangelism. Բայց ժամանակը եւ շփումների խորությունը միշտ ազդում են ավետարանչության վրա։ Paul saw many people saved in a short period of time. Պողոսը տեսնում էր, որ շատ մարդիկ շատ կարճ ժամանակում փրկություն են ստանում։ Often he was in a city for less than a month. Երբեմն ինքը այդ քաղաքում մեկ ամսից էլ քիչ էր մնում, But every day he was meeting with the group. բայց ամեն օր ինչ որ խմբերի հետ հանդիպում էր։ Intensive contact over a short period of time. Ստացվում էր, որ կարճ ժամանակահատվածում ինքը շատ խորը ինտենսիվ շփումներ էր ունենում։ Does that make sense? Հասկանալի է։ Այդ ճամբարում ասենք 3 օր են ելնում, բայց առավոտից 2 իրար հետո, չէ՞։ I like short period of time. I like quick results. Yes. Yes. Արագացում Yeah. And if we want to see things happen quicker, we have to be willing to pay the price of more intensive contact with people. Եթե ուզում ենք ամեն ինչ արագ լինի, մենք պետք է հոժար լինենք, վճարելով այն գինը, որ մարդկանց հետ ավելի մտերիմ շփումներ ունենանք, ավելի խորը հաղորդակցություններ ունենանք։ Can I ask a question? No. Yes. Բախորի նարդանքս ոսկոր բոլորին էլ և աղբալը շպիկը մտերվելի սենսիոնները Չէ՞։ ասան խորի Ինչ բառաս։ ասան խորի նարդանքս բոլոր այն մարդկանց կազմակերպություններին, ովքեր որ այս ավետարանչությունը անում մեթոդներ բանը։ With all respect toward all groups who are having different methods and using different methods of outreach. Իմ համար միշտ տենց է եղել, տենց է լինելու հեղինակությունը սուրբ գիտնա, ես ճիշտ ասած սուրբ գրքում եմ ուզում տեսնել այն մեթոդներն ու բաները, որ գիտնն ասում։ Ես այսպես դեմ եմ նրա հայտը։ For me, the highest authority has the Bible. Of course. And when people are using different methods, I want to see if these methods exist. Օրինակ բասկետբոլ կազմակերպել կամ վոլեյբոլ չեն բանում։ Մարդկանց հավաքում որ ավետարան։ For instance, people are using different sports like volleyball, basketball to get to know. Ոնց որ ես գրքան վրա գրքում չեմ տեսնում, ես ոնց որ համաձայն չեմ։ I don't see that method in the Bible. Sports. This is my personal approach. Not only sports. Նու առասարակ։ Not only sports. Ինչ մեթոդ է, ինքնից հետաքրքիր է, ես ով։ Okay. Ինքը չէր արել զերը, ինքը կորիզերը չէր հավաքել հետոնով էր գնում, ինքը կար հետոնով գնում էր։ Ապել ես գրքում ոչ մեկը չեմ տնում, որ չեմ իմանում, օրինակի համար։ Էդի միջոց է։ When we're talking about is something biblical, is a method biblical. Խոսում ենք այն մասին, թե արդյոք տվյալ մեթոդը սուրբգրային է թե ոչ։ We have to realize we're talking about three things. Մենք պիտի հասկանանք, որ այստեղ խոսքը 3 տարբեր The բաների։ easiest, is there a biblical command or prohibition? Probably need to use up here. Is there a biblical command or prohibition? Արդյոք սա աստվածաշնչյան պատվեր է, թե այդտեղ արգելք կա։ Աստվածաշնչյան թույլ տրված պատվեր է, թե անթույլատրելի է։ Paul said you can't use deception. Պողոսը ասում էր խաբեությունը So իրավունք we չունի know. սոցիալիզմ։ No, we can't do that. Սուտ բաներ, խաբեությունը գիտենք, որ արգելված է, But he չկա։ did say that he clearly shared the gospel. So, okay. Բայց նա ասում է, որ պարզ հստակ ձևով ավետարան էր կիսում։ Մի հատ հարց ունեմ դասախոսին, ճիշտ հասկացա, այսինքն խաբեությունը էդի կարա լինի այն, ինչքանով որ ես եմ հասկանում այսքան ժամանակ, որ երբ որ
ավետարանել եմ ուզում դիմացի մարդուս, ով որ կլինի, ես իրան հստակ ավետարանը տամ, հստակ ասեմ Հիսուսը իրան ինչից է ուզում փրկի, ինչի համար է եկել որ խաչվի, զոհի իմաստը որն է եւ ոչ թե ես ասեմ արի Աստծուն եւ որևիցե աշխարհիկ դե ուզում է չէ իր կյանքը բարելավի, առողջություն, հրեշտակներ աշխատեն իր համար եւ նմանատիպ բաներ, ես իրան դա չեմ ասում, այսինքն եթե դա ասեմ, դա խաբերություն կլինի, ես իրան մանիպուլացնում եմ, դեպի ես իրան ավետարան տամ։ So as far as I'm understanding this thing, but when we are talking about non-deception, we mean that if we are introducing the gospel to someone, we need to tell them what did Jesus do. Yes. What did Jesus do on the cross for them about Yes. all these things? And if we tell them, these secular people who are really interested in their success and prosperity, if I avoid giving them this clear, true gospel and start talking them about success, if you come to God, God will give you success, all these things, it can be considered as deception. Yeah. You, in your sphere of marketing, there is a technique that is often done. You advertise one thing to sell another thing. Մի այսպիսի հնարք կա մարքեթինգում, որ դու գովազդում ես մի բան, բայց վաճառած բանը մի ուրիշ է։ In English, it's called bait and switch. Անգլերենում դա իր հատուկ անուն ունի, որ Tactical bait and switch. Okay. ասում ես, բայց փոխում ես։ Okay. You see the ad. Տեսնում ես գովազդը։ There's a television with this kind of monitor, this size, Այս չափի էկրանով հեռուստացույց ես տեսնում, for a very small price. ու գինն է շատ ցածր։ You go to the store. Գնում ես խանութ, They say, "Oh, I'm sorry. We sold the last one of these for that amount." ասում ես շատ կներեք, բայց այդ մեծ էկրանով այդքան էժան գնողները արդեն վաճառել But են, we have a bunch of these for this price. բայց շատ ունենք այս չափի մի քիչ ուրիշ գնողներից։ They never had many of these for this price. Իրենք երբեք չեն ունեցել այդ մեծերից փոքր գնով, But they advertise this to sell you this. բայց այդ բանը գովազդել էին, որպեսզի հաջորդը քեզ I վաճառեն։ want to sell you Jesus, Ես ուզում եմ Հիսուսին վաճառել but I'm քեզ, going to talk to you about success. բայց ես քեզ հետ So, հաջողություններից It's the same կխոսեմ։ thing. We're advertising one thing to sell another thing. And Գովազդում ենք մի բան, բայց ուրիշ բան ենք վաճառում։ whether we want to or not, Ուզենք թե չուզենք, when we share the gospel, many people see us as people selling a product. երբ որ մենք ավետարանը կիսվում ենք, հաճախ մարդիկ մեզ դիտարկում են ոնց որ ինչ-որ մարդկանց, որոնք փորձում են ինչ-որ բան վաճառել։ This guy sells Ապահովում են, ուզում են վաճառել։ iPhones, you sell Jesus. Այս մարդիկ iPhone են վաճառում, դու այստեղ Հիսուս ես փորձում վաճառել։ And especially if we use some of the same tactics of marketing that are used to sell iPhones, Հատկապես եթե փորձենք որոշ հնարքներ we're going to be in the category մարքետինգային of marketing people rather than ministering people. ովքեր iPhone-ներ են վաճառում, այդ դեպքում մենք ավելի շատ մարքեթինգի մեջ կլինենք, քան Հիսուսի մասին In խոսողներ։ fact, as one person said, in the 1990s, people in Armenia and other places, when they heard the gospel, they thought of it as spiritual truth. Ինչ-որ մեկն ասել է, որ 90-ական թվականներին Հայաստանում, այս տարածաշրջանում, երբ որ մարդիկ ավետարան են լսում էին, մտածում են, որ դա ինչ-որ հոգևոր ճշմարտություն է։ Then in time they decided, no, it's not spiritual truth, it's somebody's opinion. Բայց հետո ժամանակի ընթացքում որոշեցին, որ չէ, դա հոգևոր ճշմարտություն չէր, դա ինչ-որ մեկի կարծիքն էր։ So it went from truth to opinion, Հիմա իրենք հաստորեն ճշմարտությունից անցան կարծիքի, and it moved from opinion to advertising. հետո այդ կարծիքից անցնում են, մտածում են, որ դա ուղղակի գովազդ է։ When it was truth, I should accept it. Եթե ճշմարտություն է, ուրեմն պիտի ես ընդունեմ։ When I see it as opinion, I can accept it or not accept it. Բայց եթե դա դիտարկում եմ որպես կարծիք, կամ կընդունեմ, կամ չեմ ընդունի։ But if it's advertising, Եթե
Թե դա դիտարկում են որպես գովազդ, I have to expect that 50% of the information is not true. այդ դեպքում պիտի ակնկալեմ, որ ասվածի 50%-ը ճիշտ չէ։ So today, as we're dealing with people that have no religious background, Այսօր երբ որ գործ ենք ունենում մարդկանց հետ, ովքեր կրոնի հետ կապված իրենց անցյալում ինչ-որ բաներ չեն ունեցել, at best they're going to think this is our religious opinion, լավագույն դեպքում կմտածեն, թե սա մեր կրոնական կարծիքն է, but it's even worse than that when we think we're just advertising our product. եւ դրանից էլ ավելի վատ է այն, եթե հանկարծ մտածեն, որ մենք մեր ունեցածը գովազդում ենք։ Back to your question. Նորից վերադառնանք ձեր If I say this is not biblical because there's no example of it in the Bible, Եթե ես ասեմ, սա սուրբ գրային չի, որովհետև դրա օրինակներ you all Աստվածաշնչում need to չկան։ go home. You need to leave right now. Այդ դեպքում պիտի թողես գնաս There տուն։ were no seminaries in the Bible. There were no Աստվածաշնչում biblical institutes in the Bible. Աստվածաշնչում ոչ ճեմարան կա, ոչ էլ ինստիտուտ։ So we shouldn't do this. There are, in the Bible, there are No, there are no seminaries. As organized, structured institutions, there are no seminaries. Որպես կազմակերպված հաստատություններ, But is there Աստվածաշնչում an սեմինարներ example? չկան։ Is there teaching and training in the Bible? Կա Աստվածաշնչում, երբ որ դասեր տալիս են, ինչ-որ բան սովորացնում են, Okay, but there's not the literal form of a one-day class. բայց մեկ օրյա դասընթացի այդ փոքրիկ ձևերից չկա։ With breaks and all that. No, it doesn't exist. Ֆիլմներով, բաներով որանեն։ You Չկա should- այդպիսի բան։ You should never do Sunday school. Ուրեմն պետք է նաև կիրակնորյա There's no դպրոց Sunday school ունենալ։ in the New Testament. Մենք չենք տեսնում նոր տպակարանում կիրակնորյա դպրոցներ։ Biblical examples show us what they did. Աստվածաշնչյան օրինակները մեզ ցույց են տալիս, թե ինչ են նրանք արել, Biblical commands tell us what we must do. եւ աստվածաշնչյան պատվերները մեզ ասում են, թե մենք ինչ պետք է անենք։ If we find parallels in their practice, Եթե մենք զուգահեռներ ենք գտնում նրանց պրակտիկայի հետ or in this command, կամ պատվերի մեջ, we're really talking about biblical principles. այստեղ արդեն խոսքը գնում է աստվածաշնչյան սկզբունքների մասին։ Jesus went and ate in the home of Matthew, right? Հիսուսը գնաց Մատթեոսի տանը հաց կերավ, To have contact. որպեսզի նրա հետ կապ ստեղծի, But he shouldn't have done that, բայց ինքը right? չպետք է նման բան աներ։ Ըստ արիսեցիների չպետք է դա ինքը աներ։ Pharisees Okay. Pharisees said, no, you can't do that. Այո, փարսեցիները ասում են դու նման բան իրավունք չունես։ So Jesus took a common practice in the first century that allowed him to have contact with people. Հիսուսը ինչ արեց։ Առաջին դարում ընդունված պրակտիկան վերցրեց, որ ընդունված էր մարդկանց հետ ծանոթանալու շփվելու ձևը, եւ դա կիրառեց։ If volleyball as a modern practice allows me to have more contact with people, Եթե վոլեյբոլը որպես մեր օրերում ընդունված մեթոդ, միջոց թույլ է տալիս, որ ես ավելի շատ մարդկանց հետ կապ ստեղծեմ, I can maybe do the same thing Jesus did in Matthew's house, talking to people playing soccer, playing football or volleyball. կստացվի, որ ես թերևս այն նույն մեթոդն եմ, այն նույն բանն եմ անում, ինչ որ Հիսուսը առաջին դարում օգտագործեց Մատթեոսի տան ծանոթանալու կապ ստեղծելու, այսօրվա ժամանակակից պրակտիկաներ սա է։ However, when Jesus ate with the people, he had an opportunity to talk with people. Այնուամենայնիվ, երբ որ Հիսուսը հաց էր ուտում մարդկանց հետ, ինքը նաև խոսելու So- հնարավորություն էր ունենում։ In our original form, Մեր նախնական we have to look at the dynamics, the ձևի aspects. մեջ մենք պետք է դինամիկան տեսնենք, Okay, so կողմերը there պիտի was- տեսնենք։ Contact. Մեկը շփումն էր։ This form of eating with them gave him contact with new people. Երբ որ Հիսուսը այդ ձևով գնում էր մարդկանց հետ հացեր ուտում, իրեն հնարավորություն էր տրվում կապ ստեղծել, շփվել մարդկանց հետ, Gave him the նաև opportunity for conversation. հնարավորություն էր տրվում, որ ինքը զրույց սկսեր նրանց հետ։ And it allowed him to, it had the potential of continuation. Եվ դրա մեջ of կար regime. So there was contact, շարունակական conversation. բնույթ, ինքը կարող էր շարունակել, He could այսինքն talk with him that day, he could talk այդ with him օրը later. կոնտակտը կար,
զրույցը կար եւ շարունակականությունը հետո խոսեց, հետո էլ կարող է նույն մարդկանց հետ խոսել։ There was no sin in what he did. Ինչ որ Հիսուսը արեց, այդտեղ Eating մեղք wasn't չկար։ sinful. He wasn't getting drunk with them. He was Այդ eating. հասարակ հաց էր ուտում, նրանց հետ չդրեց հարբեց։ Okay. So we start with our volleyball or our football. Ասենք վոլեյբոլը կամ ֆուտբոլը գնում ենք խաղում ենք։ Are we going to sin while doing it? Այդ խաղալու ժամանակ մեղք գործելու ենք, թե չէ։ If they want to sin, they can They sin. can sin, yeah. They can sin normally before or after, not while you're playing volleyball. Look at the words again. Վոլեյբոլից հետո առաջ կարող է մեղք գործել, But- էլ խաղի ժամանակ երևի Football is not sinful or volleyball is not sinful by nature. հենց բնույթով ֆուտբոլը կամ վոլեյբոլը մեղք չի։ Now the question is, for our Հարցը այն parallel, է, does it allow me to have contact with people I would not have contact with otherwise? արդյոք սա ինձ հնարություն է տալիս մարդկանց հետ կապ ստեղծել այն ձևով, որ ուրիշ մեթոդով չէի կարող անել։ No sin, Տալիս է, մեղք չկա, contact, կապ and ստեղծվեց, possibly positive contact, եւ right? թերևս դրական։ Okay. This is the hard part. Այստեղ այս դեպքում դժվար մասը հաղորդակցությունն է։ How can we do volleyball or football in a way that we can have spiritual conversations? Ինչպես կարող Or ենք personal վոլեյբոլ conversations? ֆուտբոլը խաղալ, դա կազմակերպել ու անձնական կամ ինչ-որ ձևով զրույց ունենալ, հոգևոր թեմա խոսել։ If all we do is come and play, Եթե գալիս ենք, միայն խաղում ենք, then are we really getting this part done? Այդ- Conversation done. այդ դեպքում այս զրույցի մասը բաց է թողնում։ And how can we change the form of that so that we get the conversation done? Իսկ ձևը ոնց կարող ենք փոխել, որ զրույցն էլ ստացվի։ Okay? And how can we continue that? We came, we played, we went home. Ոնց շարունակական դարձնենք դա։ Եկանք, խաղացինք, գնացինք տուն։ How can we continue that contact with those people not on the volleyball court or not on the football field? Ինչպես շարունակենք կապ այդ մարդկանց հետ ֆուտբոլի կամ վոլեյբոլի դաշտից դուրս։ So to say this football today or volleyball today does the same thing as Jesus eating in the home of Պետք է Matthew. մենք հասկանանք, որ այսօր այդ վոլեյբոլ կամ ֆուտբոլ օգտագործելը նույն բանն է, ինչ որ Հիսուսը օգտագործեց գնալով Մատթեոսի There տանը have հաց to be the ուտելով։ same dimensions or aspects. Այդ դեպքում նույն կողմերը պետք է այստեղ էլ ներկա լինեն, ինչ որ Հիսուսը օգտագործեց այս կողմերը։ A lot of times the question is, in what form do we do this? Շատ ժամանակ հարցն է, թե մենք որ անում ենք, ինչ ձևով ենք անում։ When I was a pastor, we started a baseball league for kids, 8 to 12 years old. Երբ որ հովիվ էի, 8-ից 12 տարեկան երեխաների համար բասկետբոլի լիգա սկսեցին։ And our people that could play baseball really well were the coaches, were the trainers, and they taught them to play baseball. Եվ մեր ներսում ունեինք շատ լավ մարզիչներ, շատ լավ խաղացողներ, իրենք երեխաներին սկսեցին մարզել։ But our biggest target group was not the kids, but their parents. Բայց մեր մեծագույն թիրախը երեխաները չէին, այլ իրենց ծնողները։ So we had a few people teaching kids to play baseball. Մի քանի հոգի ունեինք, երեխաներին սովորեցնում էին բեյսբոլ խաղալ, We had a lot of people walking around and talking with parents while the kids played baseball. Ու այդ ընթացքում ինչ երեխաները բեյսբոլ էին խաղում, մեր մարդկանցից շատերը մոտենում էին այնտեղ ծնողներին ու նրանց հետ They had զրուցում, կապ contact ստեղծում։ and conversation Ստացվում էր, որ կապ էին ստեղծում, զրույց էին to ունենում, a neutral, non-sinful thing. սովորական չեզոք թեմաներից էին խոսում, And as they came week by week over 10 weeks in the summer, եւ այդպես 10 շաբաթ գալիս էին։ they started talking to them. Մերով սկսեցին նրանց հետ խոսել, They started inviting them to worship services and picnics and other events. սկսեցին հրավիրել նրանց մաշտամունքի, պիկնիկների կամ այլ միջոցառումների։ And we saw about 15 people that came to Christ because of those conversations that happened while the baseball was going. Եվ մենք տեսանք, որ այդտեղ այդ բեյսբոլի ընթացքում, այդ երեխաների խաղի ընթացքում են մարդկանց զրույցների շնորհիվ 15 հոգի Աստծուն դարձան։ Now, if we had just done the non-sinful, neutral thing of baseball, Եթե մենք միայն ոչ մերսալի բասկետբոլի խաղով զբաղվեին, with no contact, no conversation, no continuation, կապ չստեղծելով, զրույց չանելով, շարունակականություն չունենալով, we wouldn't have seen these results. նման արդյունքների չէինք հասնի։
It's like one church in Kyiv, they did a men's grill club. Men's Grill club, where they made meat. Կիևում մի խումբ ստեղծեց տղամարդկանց գրիլի ակումբ։ And throughout the summer, men would come and they would bring their meat and they would bring their recipes. Տղամարդիկ ամբողջ ամառվա ընթացքում գալիս էին, իրենք բիսը բերում էին, իրենց բաղադրատոմսերը բերում էին։ And they would discuss what spices you should put on and what wood you should use. Քննարկում էին ինչ համեմունքներ կարելի է, ինչ համեմունքներ պետք չի։ And they would laugh together. Միասին շփվում, ծիծաղում էին։ But the brothers from church had been trained how to talk to lost people. Ու այդ եղբայրները եկեղեցում նաև դասընթացներ էին անցել կորսվածների հետ ինչպես խոսել, So կորսվածների։ as they talked about meat, they would raise spiritual things with these people as well. Այդ մսերի բաների մասին խոսելու ընթացքում նաև նրանց հետ որոշ հոգևոր թեմաներ էին բարձրացնում And little by little, some of these men started to get saved. Why? Because they made meat, but they didn't just make meat. Բայց եւ ընթացքում կամած այդ մարդկանցից սկսեցին փրկվել, որովհետեւ իրենք միայն մսի թեման չէին They had the բարձրացնում։ contact and the conversation and the continuation. Իրենք ունենում էին նրանց հետ շփում, զրույցներ եւ նաեւ շարունակական։ Probably it will work with me and man. Այդ տղամարդկանց մոտ ստացվի սա չէ՞ մսի։ So basically, in terms of these methods, we start Մեթոդների ակումբով here. ասացի, սկսում ենք, This is all the possible methods. ասենք սա բոլոր հնարավոր մեթոդներն են, And then we go, wait a second, some of those methods are not pleasing to God. Գուցե ասում ենք մի րոպե, բայց բոլոր մեթոդները չի You're not going to որ pay people to come hear the gospel. Դու չես կարող մարդուն գումար տաս, որ ինքը գաղութարան լսի։ So we say, no. Within all the methods, there are far less methods that are pleasing to God. Եվ մենք այստեղ ասում ենք, որ հա այս բոլոր մեթոդների մեջ քիչ են այն մեթոդները, որոնք հաճեցնում են Աստծուն։ But then we come down even narrower. Հետո ավելի ենք դա նեղացնում։ These are all the methods. Սրանք բոլոր մեթոդներն են։ These are all the methods that would be pleasing to God. Սրանք այն մեթոդներն են, որոնք հաճեցնում են Աստծուն։ These are the methods that are pleasing to God that we think will be most effective in our context. Եվ սրանք էլ այն մեթոդներն են, որոնք հաճեցնում են Աստծուն, եւ մենք կարծում ենք, որ ամենաարդյունավետը կլինեն մեր միջավայրում։ Sometimes we even have a smaller box. Եվ երբեմն դրանից էլ ավելի փոքր է լինում։ These are all the possible methods. Հիմա այն մեծը հնարավոր բոլոր հնարավոր մեթոդներն են։ These are all the methods that are pleasing to God. Սրանք այն բոլոր մեթոդները, որոնք հաճելի են The Աստծուն։ red is all the methods that are pleasing to God and will be effective in our context. Կարմիրի մեջ դրանք հաճեցնում են Աստծուն եւ ավելի հավանական են, որ And the green box արդյունավետ is կլինեն։ Իսկ կանաչ all the God-pleasing methods Աստծուն հաճելի բոլոր մեթոդները, that could be effective in our context որ կարող են մեր միջավայրում with a արդյունավետ լինել specific group. հատուկ կոնկրետ խմբերի համար։ Okay? These red ones, that may be general methods that would be effective with students and with working people and with senior adult, older people and with middle-aged people. Ասենք այդ կարմիրի մեջի մեթոդները կարող են օգտակար լինել, ասենք ուսանողների համար, որոշ աշխատանքային խմբերի համար, որոշ տարիք ունեցողների համար։ But maybe there are unique groups. Բայց գուցե կան հատուկ յուրատեսակ խմբեր, Older people are a unique group. օրինակ շատ ծեր մարդիկ, նրանք յուրատեսակ խումբ են։ Most churches don't know what to do with old people. Շատ եկեղեցիներում չգիտեն ինչ անեն ծեր մարդկանց հետ։ You just forget them because they're just going to die and either go to heaven or hell. Այս մարդկանց մասին մոռանում են, որտեղ այդ մարդիկ But ծեր they're not են, gonna change կմահանան կարճ ժամանակից գուցե կամ երկինք գնան կամ բժող կգնան եւ նրանցով այդքան չեն զբաղվում։ You talk to young people about death, it's not a very interesting thing for them. Եթե երիտասարդի հետ խոսում ես մահվան մասին, դա երիտասարդների համար այդքան հետաքրքիր թեմա չէ։ You talk to older people about death, they think about it a lot. Իսկ եթե ծեր մարդու հետ խոսես մահվան Or թեման, they try not to think about it. նրանք շատ են մտածում դրա մասին, So- չեն էլ կարող չմտածել։
even in preaching the gospel, Նույնիսկ ավետարան քարոզելիս Jesus, it says in Scripture, came to deliver those who lived their whole lives in the fear of death. Հիսուսն է ասում է, որ ինքը եկավ քարոզելու այն բոլոր մարդկանց, որ ամբողջ կյանքը մահվան վախով էին ապրել։ And when he overcame sin and death through his resurrection, Երբ որ Հիսուսն իր հարությունով մեղքն ու մահը հաղթեց, he provided the way that death doesn't have to be scary to us anymore. եւ ինքը ճանապարհ ապահովեց, որի շնորհիվ մահը այլևս մեզ չէր կարող So վախեցնել։ we start from all the methods that are possible. Այսինքն մենք սկսում ենք We բոլոր say, հնարավոր Can't do մեթոդների, this. հետո մտածում ենք, ասում ենք, չէ, սրանք We չենք come down կարող to the անել։ methods that are pleasing to God. Հասնում ենք այն մեթոդներին, որոնք հաճելի են We Աստծուն, look for the best methods that are pleasing to God that would maybe work best in our context. հետո ավելի են նեղացնում, գտնում ենք այդ Աստծուն հաճելի մեթոդները, բայց որոնք ավելի արդյունավետ են մեր միջավայրում, And finally, we come to the most effective methods for using with a particular group. եւ ի վերջո էլ հասնում ենք հատուկ, առանձնահատուկ խմբերի համար օգտագործվելիք այդ առանձնահատուկ արդյունավետ մեթոդներին։ Most believers admit that this exists. The black section exists. Հավատացյալների մեծ մասը ընդունում է, որ այս սևը, այս տիրույթը գոյություն ունի, կա այդպիսի բան։ Most conservative believers believe the blue line exists. Եվ ավելի պահպանողական հավատացյալները ընդունում են, որ այս կապույտի տիրույթում ընկած մեթոդները կան։ Do you know what they argue about? Եվ գիտեք ինչի մասին են վիճում, Where's the blue line and where's the black line? որտեղ է կապույտ գիծը եւ որտեղ է սև գիծը։ It's what you're wrestling with. Is volleyball out here Հիմա ձեզ մոտ այդ դժվարությունն է, վոլեյբոլը այստեղ է, or is volleyball here? թե այստեղ։ Այսինքն Աստծուն հաճեցնում է, թե չէ։ In my case, volleyball doesn't exist. But is football here or is football there? Իսկ ֆուտբոլը այդտեղ է, թե այնտեղ չի։ Football's got to be here, right? Պիտի այստեղ լինի, չէ՞ ոնց է ֆուտբոլը։ Okay. And it, Իսկ նավին what if we want to do a seminar on biblical financial principles? ասենք մենք սեմինար ենք անում Աստվածաշնչի ֆինանսական Is it here or սկզբունքները։ is it here? Դա որտեղ է։ Այն տեղում թե այստեղ։ Jesus said more about money than he did about health. Հիսուսը ավելի շատ փողի մասին է խոսել, քան դժոխքի։ If you look at the number of verses in which he talked about money and the number of verses when he talked about health, he talked about money more than he talked about health. Եթե նայես սուրբրային խոսքերը, որտեղ ինքը խոսում է ֆինանսական թեմաներով եւ այնտեղ խոսում է, որտեղ խոսում է դժոխքի մասին, համեմատես ֆինանսների մասին ավելի է խոսել։ We don't hide that we're going to talk about the biblical principles of money. Մենք չենք թաքցնում, որ մենք խոսելու ենք Աստվածաշնչի ֆինանսական սկզբունքների And մասին։ we don't hide from people that we're going to talk about what Jesus said about money and Եվ about չենք life. թաքնվելու, մի կողմ չենք գնալու այն մարդկանցից, ովքեր ուզում են խոսել կյանքի եւ ֆինանսների մասին, որ Հիսուսն է ասել։ One of David's best friend when he was studying, Sasha, Դավիթի լավագույն ընկերներից մեկը, որ մեզ մոտ սովորում էր, Սաշան, was saved because he came to a seminar on biblical financial principles. ինքը փրկվել էր, որովհետեւ մի սեմինար էր եկել, որտեղ խոսվում էր ֆինանսների, աստվածաշնչյան սկզբունքները։ But during that seminar, he heard about Jesus. Բայց այդ սեմինարի ժամանակ լսեց Հիսուսի մասին։ And he kept on attending and got saved. Շարունակեց գալը եւ փրկվեց։ So, we also, when we're dealing with those people, we have to factor in this. This is not in your slides, I'm sorry. Սլայդներում սա չունեմ, երբ որ գործ ենք որ եւ չփրկված մարդկանց հետ։ Below this line are all of the motives that occur in the lives of unbelievers. Այս դից ներքև են բոլոր շարժառիթները, որոնք իհայտ են գալիս անհավատ մարդկանց կյանքում։ This is the best motives that they have. Այս 5-ը կլինի նրանց ունեցած լավագույն շարժառիթները։ These are the worst motives that they have. Մեկը ամենավատը։ Okay? Մեկից 5-ը իրենց շարժառիթները։ Above this, Այս We գծից have- վեր ունենք the motives that are possible only for saved people. այն շարժառիթները, որ հնարավոր են լինել միայն փրկված մարդկանց կյանքում։ The Bible says no one seeks God.
Աստվածաշունչն ասում է ոչ ոք Տիրոջը չի We փնտրում։ all, like sheep, have gone astray. We've turned everyone to our own way. Բոլորս մոլորված հոտի նման, ոչխարների նման, ամենքս մեր ճանապարհով գնացին։ But sometimes in evangelism, we want unbelievers Երբեմն ավետարանչության մեջ մենք ուզում ենք, որ անհավատները to have motives that are only possible in the lives of saved people. իրենք ուզում են տեսնել, որ իրենք շարժարիքներ ունեն, որոնք սակայն հնարավոր է միայն փրկված մարդու կյանքում։ Okay? Ուզում են դա տեսնել նրանց մոտ։ But they have better, worse motives and they have better motives. Եվ իրենք ունեն վատ շարժարիքներ, նաև ունեն շատ ավելի վատ շարժարիքներ։ Okay, materialism, greed, ambition. Նյութապաշտությունը, ագահությունը, Okay, all kinds of evil, sinful passions, տարբեր right? տեսակի մեղսալի ցանկություններ։ We cannot appeal to these motives when we evangelize. Երբ որ ավետարանչություն ենք անում, մենք չպետք է դիմենք այս իրենց ունեցած շարժարիքների դրանց շուրջը չլինի։ Love, acceptance, belonging to a group. Bad motives? Սերը, ընդունելությունը, ինչ-որ խմբի պատկանելը, No, they're good motives. դրանք վատ շարժարիք են, թե լավ։ Remember, God said Լավ to Adam, շարժարիք են։ it's not good that man should be alone. Հիշում եք Աստված ասեց Ադամի համար, որ We լավ are չէ, որ created մենակ լինի։ for relationships with Մենք people. ստեղծված ենք մարդկանց հետ հարաբերություններ ունենալու համար։ So if an unbeliever starts coming to our events just because of fellowship, I'm okay with that. Եթե անհավատը սկսի գալ մեր միջոցառումներին, հենց միայն շփում ունենալու համար, ինձ համար դա նորմալ է։ That's one of the best motives they can have. Դա նրանց ունեցած լավագույն շարժարիքներից մեկն է։ Now, the danger with sport outreach. Հիմա սպորտի միջոցով ավետարանչություն անելու վտանգներից է, Are we appealing to their desire to be around other people, արդյոք մենք այստեղ դիմում ենք այն ցանկությանը, որ իրենք ուզում են մարդկանց մեջ գտնվել, or are we appealing to their motive of соперничество? competition։ Yeah, Թե competition. այստեղ մենք գործ ենք ունենում, դիմում ենք նրանց մրցակցության ցանկությանը։ Understand? Որն ենք վեր If բարձրացնում։ they're coming to play football because they like the group they're around, Եթե գալիս են ֆուտբոլ խաղալով, որտեղ այդ խումբին հավանում են, I'm okay with that. But if դա they want նորմալ us է։ to compile statistics and say who's the best player and all of this, Բայց եթե հասնում է նրան, որ իրանք միայն uզում են տեսնել մրցել, we're not ով է appealing to the right motives. վիճակագրություն անեն, լավագույն խաղացողը ով էր, միայն դրանով հետաքրքրել։ Այդ դեպքում մենք իրանց լավագույն շարժարիքներին չենք դիմում։ I know that some of the brothers here in the past would give out wheelchairs to people who can't walk. Գիտեմ, որ անցյալում մեր եղբայրներից եղել է, որ անվասալյակներ են տվել մարդկանց, ովքեր Now the people who received those, այդ մարդիկ, ովքեր ստանում where were their են, motives? իրենց շարժարիքը որտեղ կլինի։ Կախված է It depends on տվողից։ the person who gives it։ Եթե որտեղ ըստին շատ հեշտ է դա տալ, բայց շատ դժվար է ավետարանը տալ։ Այսինքն Because it's easier to give a wheelchair than to give the gospel. Exactly. And so, what needs are we trying? Are we doing this? And what are we motivated by? Are we motivated by a need, a motivation up here, or are we back down here? Հիմա այստեղ մեր շարժարիքը որտեղ է, այն գծից վերև եղած ինչ-որ շարժարիք է, երբ որ նման բան եք նվիրում, թե ինգի մեջ է։ Any secular humanitarian organization can give out physical help. Ցանկացած աշխարհիկ հումանիտար կազմակերպություն կարող է անվասալակ նվիրել։ But only we can give Բայց spiritual միայն help. մենք կարող ենք հոգևոր օգնություն ցուցաբերել։ When we started working with refugees in Poland, Երբ որ Լեհաստանում սկսեցինք աշխատել փաստականների հետ, I saw this diagram. ես այսպիսի դիագրամ նկատեցի, And here are physical needs. այս գիծը որ գծեց, այստեղ ֆիզիկական Here are կարիքներն են, spiritual needs. իսկ այս մյուս կողմը հոգևոր կարիքները։ Most people, they start down this
Here, they get all the way down here somewhere where they're just trying to get their physical needs met as a refugee. Նրանք փախստական են եւ սկսում են այն կետից եւ իջնում իրենց հիմնական ուզածը ֆիզիկական կարիքների բավարարելն է։ Փախստական են։ They reach a place where life isn't normal, Կետի, որ հասկանում են կյանքը նորմալ չի այդպես։ but I can deal with it. Բայց արդեն հասկանում I են, can որ get by. I can survive. կդիմանան, կգոյատևեն։ And the Red Cross and social organizations help them to get to this point. Կարմիր խաչը, մյուս սոցիալական կազմակերպությունները օգնում են, որ իրենք այդ վիճակին հասնեն, This was life as it was before. դա իրենց կյանքն է This վերևում։ is the new normal. Մինչև հիմա այստեղ հասել են իրենց It's worse, նոր նորմալ կյանքին, որը ավելի վատն է, բայց but I can live it. արդեն հասկանում են լավ, կդիմանան, կապրեն այս ձևով։ And then organizations like the Red Cross and others that give out physical help, they say bye. Այդ կետից արդեն Կարմիր խաչը կամ մյուս հումանիտար կազմակերպությունները իրենց հաջող են We անում։ have a place to live. Ասել է, որ արդեն դու ապրելու close to տեղ work. ունես, հագուստ ունես, We have food to eat. ուտելիք ունես, Bye. հաջող։ The only groups that can take care of this are churches Միակ խումբը, որ կարող են հոգևոր կարիքներով հա, դա եկեղեցին է։ and Christian parachurch organizations. Եվ նաև քրիստոնեական ենթա եկեղեցական կառույցները։ This isn't life, this is survival. Դա այս մենք որ տեսանք ներքևում, դա կյանք չի, դա There's գոյատևում no է։ joy. Այստեղ ուրախություն չկա, There's no hope. հույս չկա։ If I'm giving you blankets, Եթե ես քեզ վերմակներ եմ I'm not տալիս, lifting you out of this. ես քեզ այս վիճակից չեմ հանում, But if I come to you and say, God understands who you are and He loves you, բայց երբ գալիս եմ ու քեզ ասում եմ, Աստված հասկանում է քո actually He վիճակը, loves քեզ you so գիտի, much that He gave His Son for you. քեզ սիրում է Աստված, նույնիսկ այնքան, որ իր որդուն տվեց քեզ համար։ Then we can help lift them up because we give them hope. Այդ ժամանակ մենք կարող ենք օգնել, որ այդ մարդը վեր բարձրանա, որտեղ մենք իրեն This հույս ենք side's տալիս։ okay, Այս մյուս կողմը նորմալ է, but this is the unique thing that churches can do. բայց այդ հոգևոր կարիքի հոգալը այն յուրահատուկ բանն է, որ եկեղեցին կարող է անել։ Only you all can give people in Armenia hope. Միայն դուք կարող եք Հայաստանի ժողովրդին հույս տալ։ The politicians give them hope and then the hope is gone. Քաղաքական գործիչները ինչ-որ հույս տալիս են, հետո այդ հույսը մարում է։ Doctors give us hope and we get well for a while. Բժիշկները մեզ հույս տալիս են, որոշ ժամանակ մեր վիճակը And we get sick բարելավում է, again. բայց հետո էլի ինչ-որ մի ուրիշ հիվանդություն է գալիս։ We get a new job and we think, wow, it's going to be great here. Մի նոր գործ են ստանում, ուրախանում են, որ շատ լավ կլինի, And then you realize the pay is better, but your boss is worse. հետո հասկանում ես, որ աշխատավարձը ավելի բարձր է, բայց տնօրենը ավելի վատն է։ But only the church can say, Jesus is your hope. Միայն եկեղեցին է, որ կարող է ասել Հիսուսն է քո Doesn't հույսը։ matter what happens politically, economically, socially. Անկախ այն ամենից, թե քաղաքական, տնտեսական, սոցիալական ոլորտներում ինչեր են կատարվում, God will never leave you, never forsake you. Աստված քեզ երբեք չի վերի ու չի թողնի։ And He will give you joy in the middle of difficult times. Եվ նա քեզ դժվար պահերի We're մեջ in the hope ուղղություն business. կտա։ So we Հույս can't տվողները expect, մենք ենք։ sometimes churches want unbelievers to act like believers before they become believers. Երբեմն հավատացյալները սպասում են, որ անհավատը հավատացյալ դեռ չդարձած իրեն հավատացյալի նման պահի։ We want them to learn our words, Ուզում են մեր բառերը to dress սովորել, like we do, մեզ նման հագնվել, to immediately take out all their piercings. անմիջապես այդ To hide their piercing-ները tattoos. հանեն, տատուները ծածկեն, And what do? եւ ինչ են անում։ In the process, we create new little Pharisees. Ինչ որ ձևով մենք նոր փոքրիկ փարիսեցիներ ենք ստեղծում։ No. We need to bring them to Jesus, Ոչ, մենք պետք who է will նրանց change their motives. պետք է բերենք Հիսուսին եւ Հիսուսն ինքը կարող է փոխել նրանց շարժառիթները։ As we build strategies, we try to appeal to the 4s and 5s, to the best possible motives. Երբ որ ռազմավարություն ենք մշակում, մենք պետք է փորձենք նրանց ունեցած լավագույն շարժառիթներին դիմել այդ 4-ի 5-ի But շրջանում։ especially the first time, if you want a lost person to listen to the gospel because he's really longing to know God, Եթե սկզբում ասենք գիտես, որ ինչ-որ մարդ իրոք կարիք ունի ավետարանը լսելու եւ առաջին անգամ պիտի խոսես, you're not going to have very many lost people listening. դու այդքան շատ կորստած մարդիկ չես ունենա, որ ուզենան քեզ ասել։
one lady in our new church we planted in King said the following. Գևում մեր նոր հիմնադրած եկեղեցում մի կին ասաց. She said, in the beginning, I came just to get food. Սկզբում ես գալիս էի, որ ընդամենը ուտելիք ստանամ։ But I told myself, I'm not going to become friends with these people. Բայց ես ինքս ինձ ասում էի, ես այս մարդկանց հետ չեմ ընկերանալու։ I'm not going to believe in their Jesus. Եվ ես իրենց այդ Հիսուսին չեմ հավատալու։ And then I was around you a while. Հետո ձեր հավատացյալների մեջ երկար ժամանակ էի լինում։ And you were so nice. Եվ տեսա, որ այնքան բարի են, լավը։ How could I not be friends with you? Ու մտածում էի, ո՞նց կարելի է չընկերանալ նրանց Only հետ։ evil people just take all the time. Միայն չար մարդիկ են, որ կուզենան անընդհատ ինչ-որ բան I վերցնել։ needed to be thankful, and so I needed to try to give you a chance to be my friends. Եվ մտածեցի, որ ես պետք է երախտաբար լինեմ եւ հնարավորություն տամ, որ ես մարդիկ ինձ հետ ընկերանան։ But I still wasn't going to believe in you, Jesus. Բայց նույնն է, ես չէի ուզում հավատալ ձեր Հիսուսին։ And I wasn't going to listen to your sermons. Եվ ես չէի պատրաստվում ձեր քարոզները լսեմ, ոչ մի կերպ։ And then I would sit there every Sunday. Բայց հետո այդտեղ ամեն կիրակի նստում էի, You gave me food. ինձ ուտելիք You're էին nice տալիս։ people. Դուք լավ մարդիկ What you're եք։ saying is really not bad. Ձեր ասած բաները այդքան էլ վատ բաներ չեն։ Maybe I should at least try to listen. Երևի ես գոնե փորձեի But լսել, I wasn't going to believe in your Jesus. բայց ես չէի պատրաստվում հավատալ ձեր Հիսուսին։ But I started listening to your sermons. Բայց հետո սկսեցի լսել ձեր քարոզները, And I didn't really care if you gave me food anymore. եւ այլևս ինձ համար կարեւոր չէր ուտելիք ինձ տրվում I էր just liked չէ։ being around you. Ինձ ուղղակի դուր էր գալիս ձեր մեջ And what you լինելը։ were saying made a lot of sense. Եվ ինչ որ դուք ասում Ah, եք, շատ մեծ իմաստ ունի։ I believe, and then Եվ again, կացեք, եւ ի վերջո I believed in your Jesus. ես հավատացի ձեր I didn't want Հիսուսին։ to. Ես չէի ուզում, But when I started becoming your friend, բայց երբ սկսեցի ընկերանալ ձեզ հետ, and I started listening to what you were saying, եւ սկսեցի լսել ձեր what you were saying ասածները, made a lot of sense, ձեր ասածները խելքի and մոտ I բաներ believed են։ in your Jesus. Եվ ես հավատացի ձեր Հիսուսին։ That was the testimony she gave the day she was baptized. Իր մկրտությունից առաջ այս կինը Mm. այս Up վկայությունը through տվեց։ the motives that were possible for her as an unbeliever. Եվ ինքը այդ շարժառիթների առումով ինքը շարժվեց դեպի խաչը եւ սկզբում մյուս լավ շարժառիթները անհնար էին իր կյանքում, բայց ինքը շարժվեց դեպի վեր։ To the point that Jesus saved her and gave her new motives. Մինչև այն պահը, որ Հիսուսը փրկեց նրան եւ նոր շարժառիթներ տվեց։ And I know sometimes students are more motivated by breaks than they are by class. So I'm going to give you 10 minutes. Ուսանողները ավելի շատ շարժառիթները լավ են լինում ընդմիջումների առումով, քան դասերի, ուստի ընդմիջում կտամ ձեզ։